Տիկնջուլ Հակյան, ինչպես հայտնի է, եւ բարբերաբար իրավապահ մարմիններից տեղեկացնում են, քրեական գործեր են բազմաթիվ հարուցված, հատկապես ապօրինի գույքի հետ կապված, եւ տևական ժամանակ է, որ հանրությունը նաեւ սպասում է, որ կլինեն հստակ արդեն ձևակերպված, թե որ անձից ինչն է բռնագանձվելու, այսպես ասած, ինչ կարող եք այս մասով ասել, եւ այս տարվա ընթացքում դուք ինքներդ ինչ ակնկալիքներ ունեք այս մասով։ Ես ոչ միայն այս տարվա ընթացքում, այլ նաև հեղափոխությունից ի վեր իհարկե ակնկալիք ունեմ, որ այն ամբողջ, այսպես կոչված թալանի վերադարձը, որը այն թալանը, որ ըստ էության առիթը հանդիսացել նաև առիթներից մեկն է եղել, որ տեղի ունենա մեր երկրում հեղափոխություն, հնարավորություն կունենանք մենք օրինականության և սահմանադրականության շրջանակներում վերադարձնել պետությանը, վերադարձնել հանրությանը։ Իմ ակնկալիքը այս տարվա համար էլ այդ առումով մնում է նույնը, և կարծում եմ, որ արդեն ճիշտ է շատ սայլը տեղից սկսել շարժվել։ Գիտեք, որ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման մասին օրենքը իր գործողության, այսպես ասած, ակտիվ փուլում է, և արդեն առաջին գործ ունենք ուղարկված դատարան, և եթե չեմ սխալվում, նաև կունենանք շուտով նաև այս առումով այլ գործեր բավականին հնչեղ անուններով, դե ակնկալիքս կարծում եմ ակնհայտ է, որ գոնե այն չափով, որքանով հնարավոր է վերադարձնել գողացված, այսպես ասած, ակտիվները, մեր պատկան մարմինները կկարողանան դա անել։ Դեք հաճախ էին հնչում, այսպես, տարբեր կողմերից, տարբեր քննարկումներ էին ընթանում այն մասով, որ պետք է նաև այդ շքեղ առանձնատները, որ միշտ հանրության աչքի առջև են եղել, այդ առանձնատների տերերն էլ որոշակի պատասխանատվություն կրեն, եթե ապօրինի կերպով են կառուցել այդ բնակարանները, այդ տները, պետք է դա էլ վերադարձվի վերջո պետությանը։ Դուք այս մասով ինչ դիրքորոշում ունեք։ Իհարկե, ես իմ դիրքորոշումը բնականաբար այն է, որ ապօրինի ծագում ունեցող ցանկացած գույք պետք է բռնագանձվի հոգուտ պետության, դիրքորոշումը իհարկե այդ է, բայց նաև պետք է հասկանանք, որ ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ, և գործ ունենք մենք սեփականության իրավունքի հետ, որքան էլ որ այդ սեփականության ծագումը մեզ համար խիստ կասկածելի է, ամենայն դեպս գործընթացները պետք է կազմակերպվեն այնպես, որ հետագայում չգնան միջազգային դատականացաններ, և այնտեղ այդ վերադարձված գույքի այդ գործընթացը, գույքի վերադարձման գործընթացը կոպիտ ասած չջարդվի։ Դրա համար է, դրանով է պայմանավորված, որ այս գողացված ակտիվների վերադարձը նաև մի փոքր չէ, այնպես բավականին դանդաղ ընթացք ունի, որովհետև դե գիտեք, նախ և այդ վերադարձին ուղված գործողությունները օրինականության շրջանակներում կատարելու համար մենք նախ օրենք ընդունեցինք ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման վերաբերյալ, և ապա այդ օրենքի կիրառումը սկսվեց, և այս գործընթացը բավականին ժամանակատար է, և նաև բավականին բարդ է, նաև պայմանավորված նրանով, որ գողացված ակտիվները ոչ միայն մեր աչքի առաջ են Հայաստանի Հանրապետությունում օրինակ դղյակների տեսքով, այլ նաև մեծապես օրինակ օֆշորներում են կամ դուրս են բերվել արտերկիր, և արդեն դա բավականին բարդացնում է այդ գողացված ակտիվների վերադարձը, բայց ամենայն դեպս իմ դիրքորոշումը և համոզմունքն այն է, որ այն մասով, որ հնարավոր է ապահովել այդ ապօրինի ակտիվների վերադարձը, մենք դա պետք է անենք, և նաև իհարկե դեղյակների մասին է խոսքը, յուրաքանչյուր անձ և մասնավորապես նախկինում պաշտոն զբաղեցածները, ներկայում պաշտոն զբաղեցնողները, որոնք նաև նախկինում են պաշտոն զբաղեցրել, իրենք պետք է կարողանան հիմնավորել այն գույքի ծագումը, որը որ նրանք ունեն, և իհարկե ողջամիտ հարց է առաջանում, ողջամիտ կասկած է առաջանում, թե եթե մարդը իր ամբողջ կյանքի ընթացքում պետական պաշտոններ է զբաղեցրել, իսկ մենք գիտենք, որ պետական պաշտոնները աչքի չեն ընկնում բարձր աշխատավարձերով, ինչպես է կարողացել նման արժողությամբ գույք ձեռք բերել, և պաշտոնյան լինի դա ներկա, թե նախկին, պետք է կարողանա բացատրել և հիմնավորել, թե ինչ միջոցներով է այդ գույքը ձեռք բերվել, և եթե չկարողանա
բավարար հիմնավորումներ ներկայացնել, այդ գույքը պետք է այո բռնականձվի հոգուտ պետության, բայց նորից կրկնում եմ, որ այդ ամենը պետք է օրինականության շրջանակներում և սահմանադրականության շրջանակներում կատարվի, հետագայում միջազգային ատյաններում այդ գործընթացը չջարդվելու, այսպես ասած, նպատակով։ Իկին Ջոխակյան, ինչ է լինելու այն մարդկանց գործերի հետ, որոնք երկրից դուրս են և որոշների դեպքում պարզվեց, որ այլ երկրի քաղաքացի են, և ընթացքում, երկու-երեք տարվա ընթացքում նկատելի դարձավ, որ մի շարք անձինք երկրից դուրս գնացին, այդ ընթացքում հենց իրենց նկատմամբ քրեական գործեր էին հարուցվում։ Հիմա ինչ է լինելու, այսպես ասած, այդպես քնած այդ գործերը մնալու են, թե դուք կարծում եք, որ ինչ-որ քայլեր ձեռնարկվում են։ Ես անկեղծ գործընթացների մանրամասներից տեղյակ չեմ և չգիտեմ իրավապահ մարմինները ինչ են անում, և ըստ էության չեմ կարող տեղյակ լինել, որովհետև նախաքննության գաղտնիք հասկացությունը կա, հետաքննության գաղտնիք հասկացությունը կա, և ես ինքս չեմ կարող որպես այդպեսին տեղեկացված լինել։ Ես գիտեմ, որ կան գործընթացներ այս կամ այն անձի վերաբերյալ, այս կամ այն գույքի վերաբերյալ, թե որ փուլում են այդ գործընթացները գտնվում և ինչ գործողություն իրավապահ մարմինների տեսանկյունից անում, չեմ կարող ասել, բայց իմ ակնկալիքն է թե որպես ազգային ժողովի պատգամավոր և թե որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, որ մեր նպատկան մարմինները հետևողական կլինեն այս առումով և հանրության ակնկալիքները, իհարկե կրկնում եմ, օրինականության շրջանակներում կարողանան բավարարել, և մարդիկ, որոնք ժամանակին չեն վարանել պետական միջոցները յուրացնելու հարցում, չեն վարանել ապօրինի գույք ձեռք բերելու հարցում, ապօրինի ակտիվներ ձեռք բերելու հարցում, այդ մարդիկ թե այդ գույքը պետք է վերադարձնեն պետության և թե նաև իրենք ենթարկվեն համապատասխան պատասխանատվության։ Դուք օրինաչափ եք համարում, որ բավական երկար են քրեական գործերով այսպես տևում գործընթացները, նախաքննությունը, բունքնությունը, դատական գործընթացը նաև, այսինքն կարծում եք այդ ամենը նորմալ է և բնականոն, թե ամեն դեպքում տեսնում եք խնդիրներ։ Ես դրա վերաբերյալ հստակ գնահատական տալու համար պետք է հասկանամ բուն պատճառները գործընթացի երկար տևելու։ Ես իհարկե հասկանում եմ, որ գործընթացը նորից եմ կրկնում բավականին բարդ է և իրավապահ մարմինների համար առավել բարդ են այս տիպի գործընթացներ իրականացնելը, նախ և առաջ այն պատճառը, որ ինչպես դուք նշեցիք, այդ նախկին պաշտոնյաների մի մասը արտերկրում է գտնվում, և բացի նրանից, որ իրենք են արտերկրում գտնվում, նաև արտերկրում է գտնվում այն գողացված ակտիվների մի մասը, որը նրանք, այսպես ասած, գողացել են, և դա օբյեկտիվորեն բարդացնում է այդ ակտիվների վերադարձի գործընթացը, որովհետև այստեղ մենք պետք է հասկանանք, թե միջազգային իրավական փոխօգնությունը ինչպես է աշխատում, և պետք է հասկանանք, թե երկրները միմյանց ինչպես են օգնում այս հարցում, լինում են դեպքեր, երբ օրինակ կարող է մի երկիրը հրաժարվի իրավական աջակցություն տրամադրել և այն, և սա օբյեկտիվորեն բարդացնում է իրավապահ մարմինների աշխատանքը այս տեսանկյունից, միևնույն ժամանակ ես կարծում եմ, որ գուցե մենք նաև ունենք որոշակի կոմպետենտության խնդիր մեր իրավապահ մարմինների շրջանում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ օրինակ ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործընթացը նոր ինստիտուտ է Հայաստանի Հանրապետության համար, և նաև Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինները կարելի ասել նոր-նոր են սովորում, թե ինչ գործիքակազմով նրանք կարող են գողացված ակտիվները վերադարձնել, և նաև այս խնդիրն է առաջանում, և այս խնդրով պայմանավորված է գործընթացը մի փոքր երկարում, այստեղ դրա համար ասում, բավականին բազմաշերտ խնդիրների հետ ենք մենք առնչվում, որոնք թե օբյեկտիվորեն, թե սուբյեկտիվորեն այս գործընթացը երկարացնում են։ Դրա համար, որ հարցում եք, արդյոք օրինաչափ եմ համարում, թե ոչ, ձեր հարցին չեմ կարող պատասխանել, ինձ որպես քաղաքացի և որպես ազգային ժողովի պատգամավոր, դա դուր չի գալիս, և իհարկե ես ուզում եմ, որ ամեն ինչ տեղի ունենա արագ, բայց միաժամանակ նորից եմ կրկնում, ես ուզում եմ, որ ամեն ինչ տեղի ունենա
ունենա օրինական, որ հետագայում կպնելու տեղ դրան չլինի։ Դրա համար այդպես համբերությամբ լցվել եմ և սպասում եմ և հույս ունեմ, որ այդուհանդերձ այն մասով, որ հնարավոր է այդ վերադարձը ապահովել, դա կարվի թե իրավապահ մարմինների կողմից և թե նաև դատական իշխանությունը իր առաքելությունը կիրականացնի և այդ մասով մենք կունենանք իրագործված արդարադատություն, կապրենք կտեսնենք և հույս ունեմ, որ այդ գողացված ակտիվները կոնե զգալի մասով հնարավոր կլինի վերադասնել, որովհետև նորից եմ կրկնում, վստահ չեմ, որ ամբողջն է հնարավոր վերադասնել, պայմանավորված նրանով, որ դուրս է բերվել երկրից և կարող է խնդիրներ առաջանալ հետ վերադարձնելու ուղղությամբ, բայց ես կարծում եմ, որ ջանք այս առումով մեր պատկան մարմինները չպետք է խնայեն, որովհետև ժողովրդի ակնկալիքն է այդ գողացված ակտիվների վերադարձը և կրկին նշեմ, որ հեղափոխության պատճառներից մեկն է հենց դա եղել և պետք է ժողովուրդը իր այդ ակնկալիքը տեսնի կատարված։